Okay. Ժորժ ջան, սիրով ուզում եմ ներկայացնեմ մեր հերթական թիմերից մեկին Պոլիտեխնիկի համալսարանից, Ազատուհի Ուլիկյանը եւ Զավենը, Խանամիրյան ու էլիտ թիմում անդամներ կան, Ազատուհին կներկայացնի հետո, բայց իրանք շատ հետաքրքիր ու ինձ թվում է այս պահի համար շատ արդիական ծրագիր են անում էքզոսկելետոնների հետ կապված, Ազատ ջան, կխնդրեմ դու ձեզ ու թիմին ներկայացնեք ու հետո սկսենք։ Շնորհակալություն, ողջունում եմ բոլորին։ Ողջունում եմ բոլորին։ Այստեղ ես մի երկու սլայդ հետո բոլորին կներկայացնեմ, եթե թույլ տաք։ Սկսենք։ Ուրեմն այսօր կներկայացնենք բիոնիկ ձեռքով համալրված շարժական էկզոկոմախքի ադապտիվ բազմաչափ արտահայտման համակարգի մշակում թեման։ Էկզոկոմախքները եւ տարբեր կառավարվող արհեստական վերջույթները նախատեսված են հաշմանդամություն ունեցող անձանց կյանքի որակի բարելավման համար, որոնք նպաստում են նրանց ինքնուրույնությունը, նվազեցնում են կանխումը խնամակալությունից։ Բացի այդ, էկզոկոմախքները կանխարգելում են մի շարք հիվանդություններ, որոնց առաջացումը պայմանավորված է հիվանդի անշարժ վիճակով, օրինակ հիպոդինամիա, օստեոպորոզ եւ այլն, մի շարք են դրանք։ Այն լայնորեն կիրառում են շարժական ֆունկցիաների վերականգնման նպատակներով։ Դե միաժամանակ ասեմ նաև, որ բիոնիկ ձեռքի մասին, որը նույնպես մեր հայ իրականության մեջ այսօր արդեն ցավալի է, բայց դարձել է պահանջված։ Թույլ տվեք ներկայացնել աշխատանքի բովանդակությունը, կներկայացնեմ անցած ճանապարհը ուղին, որ այս ընթացքում իրականացրել ենք, ձեռքբերումները, կներկայացնեմ թիմի մյուս անդամներին, առկա խնդիրներն ու լուծումները, շուկան եւ հնարավոր կիրառությունները այս համակարգի, կատարել ենք բիոնիկ պրոթեզի եւ էկզոկոմախքի կառավարման համակարգերի մոդելավորումն ու նախագծումը, ինչպես նաեւ Simscape միջավայրում ենք այդ ամենը իրականացրել, որը բավականին մոտ է ֆիզիկական մոդելի, որն էլ հենց թույլ է տվել, որպեսզի մենք թեստավորումներ իրականացնենք տարբեր պարամետրերի դեպքում։ Ադապտիվ կառավարման համակարգ ենք ուսումնասիրել, բազմաչափ կառավարման համակարգն ենք ուսումնասիրել եւ նախագծել ենք այն։ Բիոնիկ պրոթեզի մատների շարժման դասակարգումն է կատարվել մակերևութային EMG սենսորների օգնությամբ, կիրառելով արհեստական բանականությունը։ Նախ եւ առաջ մեր անցած ճանապարհի մասին արդեն իսկ ասեմ, դեռ 19 թվականից առաջ հետաքրքրությունը շատ մեծ էր էկզոկոմախքների եւ բիոնիկ ձեռքի հետ կապված, այն դիտարկում ենք որպես պարզապես տեխնիկական օբյեկտ, ուսումնասիրություններ ենք իրականացնում, որից հետո, երբ որ Caltech ընկերության հետ մեր համագործակցությունը սկսեց, մենք մեզ վերեցին, այսպես ասած, էկզոկոմախքի կոնստրուկցիան եւ անհրաժեշտ էր այդ կոնստրուկցիային, այդ երկաթին տալ շունչ։ Դա իրականացրեցինք բավականին ոգևորված եւ լուծումը տվեցինք կիրառելով ուսումնական սարքավորումներ, այն սարքավորումները, որոնք մեր ձեռքի տակ այդ պահին արդեն իսկ կար։ Ինչու եմ այսպես ասում, որովհետև շատ կարճ ժամանակում, արդեն իսկ հոկտեմբեր ամսին մի 3 շաբաթվա ընթացքում մենք պետք է մասնակցենք WCIT մրցույթին, ցուցահանդեսին եւ բավականին հաջող ներկայացրեցինք, երևի որոշ մարդիկ արդեն տեսել են այնտեղ։ Սակայն որոշ ուսումնասիրություններից եւ հետազոտման արդյունքում բավականին արդեն պարզ էր, որ կային բավականին խնդիրներ, որոնց համար անհրաժեշտ էին լուծումներ գտնել։ Այս համակարգը ընդգրկում է մի շարք ինժեներական, բժշկական տեսակետից ուսումնասիրման լայն շերտեր ունի եւ կարելի է ամեն մեկը առանձին թեմաներ են դրանք ուսումնասիրման եւ կարող են իրար հետ հատվել։ Հենց ինժեներական ուղղությամբ եւ կենսաբժշկական տեսակետից եւ մեխանիկայի տեսակետից եւ իհարկե կառավարման համակարգի տեսակետից, որն մենք հենց կատարել ենք։ Մենք մեր այս աշխատանքում։ Արդեն իսկ 20 թվականին կատարեցինք դասական կառավարման համակարգի տեսանկյունից հետազոտում եւ թեստավորումներ բիոնիկ ձեռքի հետ կապված։ Ապա սկսեցինք էկզոկոմախքի ադապտիվ կառավարման համակարգի ուսումնասիրությունը։
Վերականգնողական բժշկության մեջ ադապտիվ կառավարման համակարգերի նման անհրաժեշտությունը պայմանավորված է նրանով, որ էքսոկոմաղթի կառավարման համակարգերը միշտ ունենում են որոշ պարամետրական կամ դինամիկ անորոշություններ։ Բանն այն է, որ բոլոր վերականգնողական կամ օժանդակ, մեխանիկական, սարքերի կառավարման համակարգերը, որոնք նախատեսված են մասնակի հաշմանդամություն ունեցող անձանց իրենց քայլելու, որոշ նյութական առարկաներ բարձրացնելու կամ տեղափոխելու հարցում եւ այլն անխուսափելիորեն բախվում են այն փաստի հետ, որ բեռի իներցիոն կամ զանգվածային պարամետրերը անհայտ են։ Այս առումով այդ խնդրի լուծման արդյունավետ եւ հիանալի մոտեցումներից մեկը ադապտիվ կառավարումն է, որը հարմարվող կառավարում է, այլ բառերով ասած, որի դեպքում նախնական սահմանափակումներ չեն դիտվում պարամետրական անորոշությունների միջակայքում։ Այսպես ասեմ, որ մենք համակարգի նախագծման ժամանակ մի շարք եղանակ, մի քանի եղանակներ ենք կիրառել կառավարելու համար։ Ամենաառաջինը դա իրականացվեց տրվեցինք ֆիքսված քայլքով ղեկավարում իրականացնենք, եթե համապատասխան անկյուններ են տրված, համապատասխան անկյունները ի սկզբանե տրվում էր եւ էքսոկոմաղթը կատարում էր այդ շարժումները։ Հաջորդը կառավարել հավելվածի միջոցով, այսինքն ձայնային ազդանշանի միջոցով նա պետք է կատարեր որոշակի շարժումներ, քայլեր, կանգներ, նստեր եւ այլն։ Ապա մարդու մկաններից ստացված ազդակների միջոցով մենք արդեն սկսեցինք իրականացնել այդ գրանցելով այդ շարժումները մեքենական ուսուցման ալգորիթմերից օգտվելով, որը շուտով հիմա կներկայացնենք ավելի մանրամասն։ Իսկ իհարկե ապագայում եթե ունենանք համապատասխան տվիչներ, այդ ամենը կարելի իրականացնել ավելի արդեն իսկ գլխուղ ստացված ազդակների միջոցով։ Այժմ կատարում ենք ադապտիվ կառավարման համակարգի մոդելավորում եւ նախագծում, իսկ ապագայում արդեն մենք նախատեսում ենք այն կիրառել իրական մոդելի վրա։ Մեր ձեռքբերումների մասին խոսեմ։ Այս ամբողջ աշխատանքը իրականացրել ենք Հայաստանի ազգային ճարտարագիտական լաբորատորիաներում, անելում եւ իհարկե պոլիտեխնիկական համալսարանի կառավարման համակարգեր ամբիոնում։ Եվ ուզում եմ ներկայացնեմ, որ մենք մասնակցեցինք հետազոտական աշխատանքների ֆինանսավորման ծրագրին, որը կազմակերպվում էր ձեռնարկությունների ինկուբատոր հիմնադրամի կողմից PMI Science աջակցությամբ։ Եվ այդ դրամաշնորհի միջոցով մենք կարողացանք վերսկսենք մեր հետազոտությունները եւ բավականին սարքավորումներ ձեռք բերենք, որոնց միջոցով հետազոտությունը իրականացավ եւ այսօր կներկայացնենք արդյունքները։ Շնորհակալություն այդ ամենի համար։ Եվ խոսեմ արդեն իսկ մեր թիմի մասին ներկայացնեմ։ Մեր թիմի անդամներից է գիտությունների դոկտոր պրոֆեսոր Օլեգ Գասպարյանը, ով բավականին մեծ ներդրում ունի այս ոլորտում, ավելի քան 8 մենագրությունների հեղինակ է եւ նախագահի մրցանակ ունի ստացած։ Ես արդեն իսկ Ազատ Ուլիկյանս 20 տարի այս ոլորտում եմ աշխատում եւ Զավեն Խանամիրյանը, ով հանդիսանում է կառավարման համակարգեր ամբիոնի առաջի կուրսի մագիստրոս եւ բավականին այս ընթացքում արդեն իսկ 5 գիտական հոդվածներ ունի եւ նախատեսվում է առաջիկա 3 ամիսների ընթացքում մոտ 3 հոդված եւս լույս տեսնեն։ Այսպիսով ես հարթակը ուզում եմ փոխանցեմ Զավենին, ով հանդիսանում է մեր թիմի կրծեր գիտաշխատողը։ Նա ամբողջ նյութը կներկայացնի ել ավելի մանրամասն։ Շնորհակալություն։ Իմ ձայնը նորմալ լսվում է, թե ոչ։ Այո։ Նախ եկենք սկսենք այն բանից, թե ինչու է առաջանում, ինչու կա անհրաժեշտություն նախագծել ադապտիվ կառավարման համակարգեր եւ դրանք ինչ դեր ունեն կառավարման ոլորտում։ Նախ պետք է նշեմ, որ ամենասկզբում մենք նախագծել ենք էքսոկոմաղթի կառավարման դասական համակարգը, որը ներկայացված է հետևյալ վիդեոյում տեսահոլովակում։ Այստեղ կարող եք տեսնել ձախ տեսահոլովակում, որ էքսոկոմաղթը նորմալ կարող է աշխատել, երբ նրա վրա բեռը տեղադրված չէ։ Սակայն երբ էքսոկոմաղթի վրա ավելացում է բեռ, այս դեպքում մանիկ է, ապա համակարգի բոլոր պարամետրերը կանոնացման խախտվում են եւ համակարգը սկսում է նորմալ չաշխատել։ Այսինքն երբ համակարգում ավելանում է որոշակի անորոշություններ, պարամետրեր, որոնք որ նախորդ մեզ հայտնի չեն, համակարգը պարզապես շարքից դուրս է գալիս եւ սկսում է աշխատել ոչ նորմալ։
Այդ այս պատճառով ամբողջ աշխարհում առաջարկվում մի շարք մեթոդներ, որոնցից ամենատարածվածները դրանք ադապտիվ կառավարման համակարգերն են։ Հատկապես L1 ադապտիվ կառավարման համակարգը, որը նախագծել է եւ մեծ կիրառություն է տվել մեր հայրենակցուհի Նաիրա Հովակինյանը։ Բայց պետք է նշեմ, որ առաջարկվող ադապտիվ կառավարման համակարգերը ունեն մի շարք կիրառություններ, ոչ միայն էքսոքրոմատներում եւ բիոնիկ պրոթեզներում, այլ նաեւ տարբեր ռազմական ինքնաթիռներում, անօդաչու թռչող սարքերում, զանազան արդյունաբերական ռոբոտ մանիպուլյատորներում, տարբեր արբանյակային համակարգերում, ինքնակառուցող համակարգերում եւ այլ տարբեր վայրերում։ Այսինքն թեման բավականին ահռելի է եւ ունի հսկայական կիրառություններ։ Եվ եկեք ներկայացնեմ մեր գիտական աշխատանքը այն թեմայից, որից որ սկսել ենք։ Ի սկզբանե մենք միայն ուսումնասիրել ենք բիոնիկ պրոթեզի դասական կառավարման համակարգը եւ կատարել ենք դրա մոդելի ուսումնասիրություն։ Համակարգի ընդհանուր կառուցվածքը վերված է հետեւյալ նկարում, ինչպես էր աշխատում համակարգը, առկա են էլեկտրոդներ, որոնք ամրացվում են ամպուտացված հիվանդի ձեռքին, կատարվում է բիոհաստակների գրանցում, դրանց ուժեղացում, դրանց մշակում եւ ձևավորվում են համապատասխան հրամանները, որոնք արդեն իսկ փոխանցվում են բիոնիկ պրոթեզին։ Որպես ավելի լավ պատկերացնենք, աջ կողմում վերել ենք ավելի իրական պատկերը, այստեղ տեղադրված է բիոնիկ պրոթեզ եւ էլեկտրոդներն են, որտեղից կատարվում է հաստակների եւ գրանցված հաստակները փոխանցվում են միկրոկոնտրոլերին, որը մշակել է վասնշանները, կառավարում է մեր շարժիչները։ Որից հետո որպեսզի ավելի բարձր լիներ համակարգի ուսումնասիրությունը, դիտարկել ենք ձեռքի միայն մեկ մատը եւ դուրս ենք բերել միայն մեկ մատի շարժման դիֆերենցիալ հավասարումները։ Ամբողջ հավասարումները դուրս են բերված մատի ծայրակետի կոորդինատի նկատմամբ, x-y նկատմամբ եւ այստեղ հաշվի ենք առել մատի երկարություն եւ հոդերի պտտման անկյունները։ Արդյունքում կիրառելով Լագրանժյան մեխանիկայի հավասարումները դուրս են բերել ամբողջ մեկ մատի շարժման հավասարումը, որը վերված է երրորդ բանաձևում։ Որից հետո նաև դուրս ենք բերել շարժիչի դիֆերենցիալ հավասարումը, օգտագործել ենք հաստատուն հոսանքի շարժիչ եւ օգտագործել ենք բուտանի եւ օգնի օրենքները, ստացվել դրա շարժման հավասարումը։ Հետագա հաշվարկներ իրականացնելու համար օգտագործել ենք իրական տպված երկրաչափական պարամետրերը, դրա յուրաքանչյուր մատի երկարությունը եւ յուրաքանչյուր մատի զանգվածները, իսկ շարժիչի համար դուրս ենք բերել իրական սերվոշարժաբերի տեխնիկական պարամետրերը։ Որից հետո կատարվել է համակարգի որպես բաց համակարգ ուսումնասիրությունը, այն բաղկացած է շարժիչից, ռեդուկտորից եւ մատի մեխանիկական հատվածներից, որոնք միացված են իրար հաջորդաբար, դուրս է բերվել համակարգի փոխանցման ֆունկցիան, որը ներկայացված է 12-րդ բանաձևում եւ այստեղ արդեն ներկայացված են յուրաքանչյուր մատի առանձին փոխանցման ֆունկցիաները։ Կատարվել է նաեւ բաց համակարգի ուսումնասիրություն, բարձր որ բաց համակարգը անկառավարելի է եւ միավոր ասանաշանի դեպքում համակարգի անկյունը անվերջ մեծանում է, որը չի կարող իրականում տեղ ունենալ, այդ իսկ պատճառով անհրաժեշտ է նախագծել դիտարկել բաց կառավարման համակարգ, որպեսզի համակարգը դառնա կառավարելի, փակ կառավարման համակարգ, որպեսզի այն դառնա կառավարելի, այստեղ արդեն վերված է փակ կառավարման համակարգի կառուցվածքային սխեման, կարող ենք տեսնել, որ համակարգում որպես մուտք ընդունում ենք լարումը, իսկ որպես ելք ստանում ենք շարժիչի պտտման անկյունը եւ ելքային արժեքը այս անկյունը նորից մտնում է համակարգի մուտք, այսինքն առկա է հետադարձ կապ, որի միջոցով էլ համակարգը փակվում է եւ դառնում է կառավարելի։ Սակայն ուսումնասիրությունների արդյունքում դուրս բերվեցին համակարգի անցողի գործընթացի կորերը եւ համակարգի արմատների եւ զրոների հոդոգրաֆը։ Անցողի գործընթացի կորի ժամանակ համակարգի մուտքին տրվել է միավոր քրիչքաձև աստանշան, այսինքն 1 վոլտ լարում, եւ կատարվել է համակարգի ելքի, այսինքն անկյան չափում, որտեղ կարող ենք տեսնել, որ համակարգի ելքային անկյունը անվերջ տատանվում է եւ ձգվում է անվերջության, հետեւաբար կարող ենք այստեղից արդեն եզրակացնել, որ համակարգը անկայուն է եւ ուղղակի անհրաժեշտ է նախագծել հիթ կարգավորիչ, որը կլուծի այս խնդիրը, սակայն պետք է նշեմ, որ հիթ կարգավորիչի նախագծումը իր հերթին ուներ մի քանի կարևորագույն
կարևոր կետեր, որոնք պետք է նախորդ հաշվի առնեին։ Համար մեկը դա է, որ յուրաքանչյուր պրոթեզի մոտ պետք է ունենա նույն տեխնիկական նույն կանոնացման պարամետրեր, այսինքն դրանք բոլորը պետք է միաժամանակ կցվեն եւ չպետք է մի մոտը մյուսից առաջ ընկնի կամ հետ ընկնի։ Այդ այս պատճառով հիտ կարգավորիչը նախագծելու ժամանակ պայման է դրված, որ համակարգի կանոնացման ժամանակը, աճման ժամանակը եւ երկկարգավորումը բոլոր մոտերի համար լինեն նույնը, անկախ նրանց երկրաչափական չափսերից։ Եվ իսկ այս պարամետրերը, որոնք որ վերցվել են կանոնացման ժամանակը հատկապես, դրանք վերցվել են տարբեր վիճակագրական տվյալներից, որտեղ կատարել են չափումներ, թե ինչքան է միջին մարդու մատի արձագանքը, եւ մոդելը փորձել է մաքսիմալ նմանեցվել մարդու իրական ձեռքի յուրաքանչյուր մատի արձագանքին։ Այստեղ արդեն կարող եք տեսնել յուրաքանչյուր մատի համար նախագծված հիտ կարգավորիչի համեմատական, ինտեգրալ եւ դիֆերենցիալ գործընկերները, որից հետո բերվել է հիտ կարգավորիչով համակարգի ուսումնասիրություն, արդեն համակարգի մուտքին միավոր թռիչքաձև ազդանշան տալու ժամանակ կարող ենք տեսնել, որ համակարգը կայուն է եւ 1 վոլտ դարում տալու ժամանակ համակարգի շարժիչի անկյունը դարձել է 1 ռադիան եւ կայուն պահպանվել է համակարգի աշխատանքի ամբողջ ընթացքում։ Բացի այդ, այստեղ կարող ենք տեսնել, որ համակարգի կանոնացման ժամանակը 0.4 վայրկյան է, այսինքն համակարգը 0.4 վայրկյանում կարողանում է մեր առաջադրանքը կատարել։ Որից հետո կատարվել է համակարգի արդեն իրական մոդելի նախագծում, այստեղ ներկայացված է համակարգի եռաչափ մոդելը եւ ներկայացված է համակարգի էլեկտրական շղթան, որը բաղկացած է Arduino միկրոկարգավորիչից, EMG տվիչից, սերվոշարժաբերներից եւ սնուցման բլոկից։ Այստեղ արդեն ստեղծված են համակարգի իրական մոդելի արտաքին տեսքը, աշխատանքի ընթացքը եւ արդյունքում կատարվել է իրական մոդելի եւ MATLAB միջավայրում նախագծված մաթեմատիկական մոդելի համեմատություն։ Այստեղ բերվել են դրանց բոլորի անցողիկ գործընթացի կորերը։ Կապույտ գույնով կարող եք տեսնել MATLAB միջավայրում մոդելավորված համակարգի անցողիկ գործընթացի կորից, արդեն դեղին կանաչ եւ գազրագույն գույներով բերված են իրական մոդելի միավոր թռիչքաձև ազդանշանի հանդեպ ունեցած արձագանքը։ Այստեղից կարող ենք տեսնել, որ բոլոր այս համակարգերը ունեն մոտավոր նույն տեսքի եւ հատկային որոշակի շեղումներ, իսկ նրանց կանոնացման ժամանակները այս կետերը իրար բավականին մոտ են։ Աղյուսակում արդեն բերված է իրական եւ մաթեմատիկական մոդելների համեմատությունը առանձին մատերի համար։ Կարող ենք տեսնել, որ այդ արժեքները բավականին իրար մոտ են եւ տատանվում են 0.4-ից 0.5 վայրկյանի միջակայքում։ Արդյունքում այստեղից կարող ենք եզրակացնել, որ նախագծված մոդելը ամբողջությամբ համապատասխանում մեր մաթեմատիկական մոդելին եւ ստացված մաթեմատիկական մոդելը կարող ենք օգտագործել հետագա հաշվարկների համար եւ այն բավականին ճշգրիտ է։ Սակայն շատ հաճախ առաջանում մի շարք խնդիրներ պրոթեզավորման ժամանակ, երբ հիվանդը պարզապես չի հարմարվում պրոթեզին եւ չի կարողանում այն ճիշտ կառավարել, այդ իսկ պատճառով անհրաժեշտ է, որպեսզի հիվանդը անցնի training, անցնի որոշակի ուսուցում, թե ինչպես կարող է կառավարել բիոնիկ պրոթեզը, բայց դա բավականին ժամանակատար է եւ անհարմարություն է սովորաբար պատճառում հիվանդին։ Այդ իսկ պատճառով որոշեցին նախագծել արդեն վիրտուալ բիոնիկ պրոթեզ MATLAB-ի Simscape միջավայրում։ Այստեղ բերված է MATLAB-ի Simulink միջավայրում նախագծված բիոնիկ պրոթեզի կառուցվածքային սխեման։ Կարող ենք տեսնել, որ այն բաղկացած է 5 առանձին մատներից, որոնցից յուրաքանչյուրի իր հերթին բաղկացած է մեխանիկական եւ էլեկտրական հատվածներից։ Այստեղ բերված են համակարգի մեխանիկական հատվածները։ Մեխանիկական հատվածը համապատասխանում է ամբողջությամբ եռաչափ մոդելով տպագրված մոդելին։ Այստեղ առկան յուրաքանչյուր մատի հոդերը, joint-ները, որոնց որ հենց ամրացված է, որոնց որ հենց փոխանցվում է շարժումը շարժիչների եւ լարերի միջոցով։ Որից հետո նաև կատարվել է հաստատուն հոսանքի շարժիչի մոդելի նախագծում MATLAB միջավայրում եւ պետք է նշեմ, որ հաստատուն հոսանքի շարժիչում հաշվի են առնվել բոլոր պարամետրերը, անգամ շփման ուժերը եւ այն մաքսիմալ մոտեցված է իրական հաստատուն հոսանքի շարժիչի տեխնիկական պարամետրերին եւ հատկություններին։ Որից հետո արդեն կատարվել է նախագծված մոդելի համար կառավարման համակարգի մշակում,
այստեղ համակարգի մուտքում ընդունում ենք մատի ծայրակետի կոորդինատը x-ը եւ y-ը, որն որ փորձում ենք կառավարել, օգտագործելով ինվերս կինեմատիկայի բանաձևերը, դուրս ենք բերում x եւ y կոորդինատներից, դուրս ենք բերում մատի յուրաքանչյուր հոդի joint-ների պտտման անկյունները, θ1-ը եւ θ2-ը այս հատվածում, որոնք որ հենց փոխանցում են մեր կառավարման, որոնք որ հենց հանդիսանում են մեր կառավարման համակարգի մուտքը, երկում ստանում ենք տվիչների օգնությամբ մատի յուրաքանչյուր հոդի պտտման անկյունները, θ1 եւ θ2-ը, եւ օգտագործելով forward կինեմատիկայի բանաձևերը, ստանում ենք նորից ծայրակետի x եւ y կոորդինատները։ Այս ձևափոխությունները կինեմատիկայի անհրաժեշտ են այն բանի համար, որպեսզի հասկանանք, թե մեր մուտքային եւ ելքային ազդանշանների դեպքում որքան է առաջացած սխալանքը եւ փորձենք այն մինիմալացնել։ Որից հետո նաեւ կատարվել է համակարգի բաց համակարգի ուսումնասիրություն, դուրս են բերվել անցուղի գործընթացի կորերը եւ Nyquist-ի հոդոգրաֆները, բարձ է որ բաց համակարգ անկայունը եւ միանգամից անհրաժեշտ է նախագծի կարգավորիչ, այստեղ արդեն վերված են յուրաքանչյուր մատի համար նախագծված առանցին հիտ կարգավորիչներ համակարգերի անցուղի գործընթացի կորերը եւ հաճախականային բնութագրերը, որից երևում է, որ համակարգը կայուն է եւ շատ կարճ ժամանակում կայունանում է եւ պահպանում է կայուն վիճակը։ Որից հետո համակարգը թեստավորվել է տարբեր մուտքային ազդանշանների ժամանակ, համակարգի մուտքին սկզբում տրվել է 0 ռադիան անկյուն, որից հետո տրվել է -1 ռադիան անկյուն եւ նորից 0 ռադիան անկյուն, բոլոր մատերը այստեղ կարող ենք տեսնել արձագանքել են եւ կատարել են նույն շարժումները, սակայն արդյունքում պարզ է դարձել, որ արդեն շատ փոքրիկ սխալանք համակարգի սկզբնական շրջանում, աշխատանքի սկզբնական հատվածում, որից հետո այդ սխալանքը զրոյանում է եւ վերանում է ամբողջությամբ։ Այստեղ արդեն իսկ վերված են մոդելի աշխատանքը MATLAB միջավայրում, կարող ենք տեսնել, որ այն նորմալ աշխատում է եւ կարողանում է ծալվել եւ բացվել։ Այստեղ վերված է աշխատանքի ընթացքը արդեն նկարներով։ Հետագա ուսումնասիրությունների համար նաև պետք է նշեմ, որ կատարվել է էքսոկոմախքի մոդելավորումը MATLAB-ի Simulink-ի Simscape միջավայրում։ Դրա կառուցվածքային սխեման վերված է հետևյալ նկարում, այն բաղկացած է երկու ոտքերից, որոնցից յուրաքանչյուրի իր հերթին բաղկացած է վերևի կոնքի եւ ծնկի շարժիչներից եւ դրանց մեխանիկական հատվածներից։ Այստեղ վերված է համակարգի մեխանիկական կառուցվածքը, կարող ենք տեսնել, որ այստեղ առկա են երկու joint-ներ, երկու հանգույցներ, վերևի հատվածը դա կոնքի հանգույցն է պտտվող, իսկ մյուս հատվածը դա ծնկի հատվածն է։ Այստեղ համակարգում որպես մուտք ընդունում ենք յուրաքանչյուր հոդին փոխանցված ուժը, որը փոխանցվում է հաստատուն հոսանքի շարժիչից, իսկ ելքում չափում ենք պտտման արագությունը եւ պտտման անկյունը յուրաքանչյուր հոդի։ Որից հետո կատարվել է համակարգի կառավարման համակարգի մոդելավորումը եւ այն բավականին նման է բիոնիկ պրոթեզում կիրառված նախագծված մոդելին, այստեղ նույնպես առկա են կինեմատիկայի բանաձևերը, որպես մուտք հանդիսանում է համակարգ ոտքի ծայրակետի x եւ y կոորդինատները եւ որպես ելք նորից ստանում ենք x եւ y-ը, որպեսզի համեմատությունը ավելի հեշտ լինի։ Համակարգը թեստավորելու համար որպես մուտքային ազդանշան տվել են շրջանագծի հավասարումը, այսինքն էքսոկոմախքի ոտքը պետք է իր ծայրակետով ծեր շրջանագից, արդյունքում համակարգը ոտքը սկսելով իր շարժումը 2-0 կոորդինատից, եկել է, կարող ենք այստեղ հետագիծը տեսնել, եկել է եւ կատարել շրջանաձև շարժում։ Բացի այդ պետք է նշեմ, որ հետագայում այս նախագծումը իրականացնելուց հետո կատարել ենք համակարգի կատարելագործում եւ արդեն իսկ ավելացրել ենք նաեւ էքսոկոմախքի վրա երրորդ պտտվող հոդը, որը հատի հատվածի հոդն է, որպեսզի ավելի մոդելը բերենք իրականին մոտ եւ MATLAB միջավայրում կատարել ենք parse UI նախագծում, որը հնարավորություն է տալիս կատարել մի շարք հաշվարկներ, այն հնարավորություն տալիս փոխել սիմուլյացիայի միջավայրի բոլոր պարամետրերը մինչև հատակի խտությունից, հատակի շփման ուժից, անգամ օդի դիմադրությունից, որը առկա է կամ օդի խտությունից, նաև հնարավոր է փոխել հենց այս մոդելի բոլոր չափսերը, այսինքն
սիմուլյացիայից առաջ կարելի է մեծացնել ոտքի չափսերը, փոխել այդ յուրաքանչյուր հոդի զանգվածները եւ ստանալ դրանց բոլոր տեխնիկական պարամետրերը։ Այստեղ բերված են մի քանի պարամետրերը ծրագրի միջոցով դուրս բերված։ Այստեղ կարող ենք տեսնել քայլքի ընթացքում ստացված բոլոր տեղափոխությունները ըստ x առանցքի, y եւ z առանցքի եւ համապատասխան առանցքներով նաեւ բոլոր արագությունները, նաեւ ուժերն են կարող ստանալ եւ այլ պարամետրեր։ Նշեմ, որ էքսոկմախքի քայլքի ալգորիթմը ստանալու համար կատարել ենք տվյալների հավաքագրում ռեալ մարդկանցից, մոտ 6 հոգուց, տվյալները հավաքագրել ենք տեսախցիկի միջոցով եւ ծրագրի միջոցով դուրս ենք բերել յուրաքանչյուր ոտքի հոդի պտտման անկյունները։ Ստացված տվյալները օգտագործել ենք էքսոկմախքի քայլքի ալգորիթմի ուսուցումը իրականացնելու համար։ Ուսուցման համար օգտագործել ենք արհեստական բանականությունը եւ ստացել ենք մարդու քայլքի մոտ քայլ, որը կարող եք տեսնել այստեղ բերված են սիմուլյացիայի արդյունքները։ Բացի այդ պետք է նաև նշեմ, որ էքսոկմախքի կառավարման համար կատարվել է բջջային հավելվածի նախագծում, որը թույլ է տալիս կոճակների միջոցով կառավարել են, ինչպես նաև կառավարել էքսոկմախքը ձայնային ազդանշանների միջոցով։ Այստեղ ձայնային ազդակների միջոցով հնարավոր է այն կառավարել բջջային միջոցով, այն քայլեցնել, նստացնել կամ պարզապես կանգնեցնել։ Բայց բացի այդ պետք է նշեմ, որ մեր հիմնական նպատակը ինչպես հասկացանք, դա ադապտիվ կառավարման համակարգի ուսումնասիրումն եւ նախագծումն է։ Արդյունքում պետք է նշեմ, թե եկեք խոսենք այն բանի մասին, թե ընդհանրապես ինչու է անհրաժեշտ ադապտիվ կառավարումը եւ ինչ առավելություններ այն ունի։ Էքսոկմախքների, ինչպես նաև ցանկացած այլ էլեկտրոմեխանիկական համակարգեր, օրինակ նույն բիոնիկ պրոթեզները, ունեն այսպես կոչված պարամետրիկ կամ դինամիկ անորոշություններ, որոնցից առավել կարևոր են հաշմանդամ մարդու կողմից տեղափոխվող բեռի նախապես անհետ քաշային պարամետրերը։ Այսինքն, երբ ունենք բիոնիկ պրոթեզ, հիվանդը ուղղակի կարող է բիոնիկ պրոթեզով բարձրացնել մի իր, որի զանգվածը ուղղակի մեզ հայտնի չէ, կամ որի համար համակարգը նախատեսված չի եղել։ Նույնը կարող է էքսոկմախքի համար, որտեղ երբ այն նախագծվում է, նախագծման փուլում հայտնի չեն տվյալ հիվանդի քաշը, նրա որոշ պարամետրեր, այդ իսկ պատճառով շատ կարևոր է այս բոլոր պարամետրերը հաշվի առնել եւ խուսափել դրանցից առաջացող հետևանքներից։ Այս ամենից ելնելով պետք է նշեմ, որ շատ հաճախ օգտագործում են ադապտիվ կառավարման համակարգերի տարբեր մոդելներ, սակայն այդ ամենից լավագույն արդյունքները ցույց է տալիս մեկ ադապտիվ կառավարումը։ Նաև բազմաչափ ադապտիվ կառավարման համակարգի մշակման փուլում շատ մեծ դեր է ունեցել մեր հայրենակցուհի պրոֆեսոր Նաիրա Հովակիմյանը, ում կողմից մշակված չափանմուշային մոդելով մեկ ադապտիվ կառավարման տեսությունը շատ լավ արդյունքներ է ցույց տալիս այս ոլորտում եւ ունի մի շարք առավելություններ։ Այս մեթոդի էությունը կայանում է նրանում, որ կառավարման համակարգի մեջ ավելացվում է ինտեգրալային հետադարձ կապ եւ ավելացնում է ցածր հաճախականային ֆիլտր։ Այս ամենի նպատակը կայանում է նրանում, որպեսզի հնարավորություն տանք, որպեսզի կարողանանք պարզապես տարանջատել ռոբաստությունը համակարգի արագագործությունից եւ այդ երկու պարամետրերը դիտարկենք առանձին եւ կառավարենք առանձին։ Ավելի պատկերավոր այս մեթոդը հասկանալու համար այստեղ վերել ենք շրջվա ճոճանակի օրինակը, որի նպատակն է ձողը պտտելով վերել եւ պահել ուղղահայաց դիրքում։ Կարող ենք տեսնել, որ ցախ հատվածում այլ մեկ ադապտիվ կառավարումը անջատված է եւ համակարգը մեծ տատանումներով կարողանում է ի վերջո կայանալ եւ պահել ձողը ուղղահայաց դիրքում, իսկ այլ մեկի ժամանակ այն շատ ավելի կտրուկ առանց հավելյալ տատանումների կարողանում է համակարգը բերել եւ պահել կայուն վիճակում։ Այստեղ արդյունից բերված են բազմաչափ ավտոմատ կառավարման համակարգի կառուցվածքային շղթան, որն ունի երկու մուտք եւ երկու ելք, որոնց միջև առկա են փոխադարձ կապեր, ինչը նշանակում փոխադարձ կապերը։ Եկեք օրինակը բերեմ էքսոկմախքի վրա, երբ որ մենք կամ հենց մեր մարդու վրա, երբ որ մենք քայլում ենք եւ եթե բարձրացնենք մեր մեկ ոտքը, ապա մեր մյուս ոտքի վրա ընկնում է հավելյալ
դեռնված, որը որ մեր օրգանիզմը փորձում է ինչ-որ մի կերպով հակազդել, այսինքն մեր մի ոտքը պարզ անմիջականորեն ազդում է մեր մյուս ոտքի վրա եւ կատարում է նաեւ հակառակը, մեր մյուս ոտքը ազդում է մյուս աջ ոտքի վրա ենթադրենք։ Այդ այս պատճառով արկան փոխադարձ կապեր, մեկ ոտքը կապված է մյուս ոտքին եւ այդ տեսակի համակարգերի ուսումնասիրությունը բավականաչափ բարդ է եւ կան ընդհանուր մի քանի մեթոդներ, մեթոդներից մեկը դա բազմաչափ համակարգերի ուսումնասիրման բնութագրիչ փոխանցման ֆունկցիաների մեթոդն է, որը հնարավորություն է տալիս n չափանի համակարգերի հետազոտումը բերել n հատ անկախ միաչափ բնութագրիչ համակարգերի հետազոտման, այսինքն թույլ է տալիս կապազերծել համակարգը եւ դիտարկել այն որպես պարզ կառավարման համակարգ, միաչափ կառավարման համակարգ։ Պետք է նշանակել, որ այս մեթոդը շատ զարգացրել է եւ առաջ է տանում մեր թիմակից պրոֆեսոր Օլեգ Գասպարյանը, ով ունի մի շարք աշխատություններ կատարած այս ոլորտում։ Այստեղ արդեն վերված է թվային օրինակ էքսոկմախքի համար, վերված է էքսոկմախքի փոխանցման ֆունկցիան, որտեղ փոխադարձ կապերը կոշտ են եւ այդ կապերը բնութագրվում են R թվային մատրիցով, որից հետո կատարվել է բաց համակարգի ուսումնասիրություն եւ վերվել է դրա համապատասխան կառուցվածքային սխեման, որտեղ արդեն իսկ արկային հետադարձ ինտեգրալային հատվածը, հետադարձ կապի ինտեգրալային, որից ելնելով վերված է համակարգի բնութագրիչ փոխանցման ֆունկցիան եւ սեփական արժեքները, որպեսզի ավելի պարզ լինի, եթե ունենք բազմաչափ համակարգ եւ այն մենք կապազերծել ենք, մենք ունենք մի քանի միաչափ համակարգեր, ապա այդ համակարգի կանոնացման համար, եթե մենք ընտրենք դրանցից վատագույնը եւ կանոնացնենք կարգավորիչը նախագծենք այդ վատագույնի համար, ապա մնացածի համար պարզաբար այդ նույն կարգավորիչը նույնպես կաշխատի եւ մնացած համակարգերը, որոնք համեմատած ավելի լավն էին, նույնպես կկանոնանան եւ կաշխատեն նորմալ։ Այդ այս պատճառով հետագա հաշվարկների համար ընտրել ենք վատագույն պարամետրով կառավարման համակարգը, որը մեր մոտ լինում է լյամդա 3։ Այստեղ վերված է համակարգի բնութագրիչ փոխանցման ֆունկցիայի նայքվիստիկ օրը եւ արմատների դասավորվածությունը ադապտացման 20 գործակցի դեպքում, որից հետո կատարվել է ադապտիվ կառավարման համակարգի թեստավորում, այստեղ արդեն վերված են համակարգի մուտքային եւ ստացված ելքային ասանշանները տարբեր ադապտացման գործակիցների դեպքում, այստեղ ադապտացման գործակիցը ամբողջ 1 է, իսկ ներքևի նկարում ադապտացման գործակիցը 1 է, կարող ենք տեսնել, որ ինչքան ադապտացման գործակիցը մեծ է, այնքան համակարգը ավելի արագ է կարողանում կանոնանալ եւ անորոշությունները հասցնել զրոյի։ Եվ նաև պետք է նշենք, որ որպես հետևանք բիոնիկ վերին վերջույթի եւ շարժական էքսոկմախքի քննարկվող L1 ադապտիվ կառավարման համակարգը համենայն դեպս տեսականորեն կարող է հարմարվել դեռ իներցիոն եւ զանգվածային պարամետրերի ցանկացած անորոշություններ։ Եվ անցնենք մեր հետազոտության վերջին հատվածին, որը վերջերս ենք ավարտել, դա բիոնիկ դա EMG տվիչների միջոցով մատերի շարժման դասակարգում իրականացնող համակարգի նախագծումն է։ Համակարգի կառուցվածքային սխեման վերված է հետևյալ նկարում։ Այստեղ գտնվում է հիվանդի ամպուտացված ձեռքը, որին ամրացված են երկու EMG տվիչներ, որոնք գրանցում են մեր մկանների գյուղելեկտրական ակտիվությունը եւ փոխանցում միկրոկոնտրոլերին, այն մշակելով տվյալները փոխանցում է համակարգչին, որտեղ գտնվում է նախագծված վիրտուալ բիոնիկ պրոթեզը։ Այս ամենի նպատակը կանում է նրանում, որպեսզի ռեալ ֆիզիկական EMG տվիչների միջոցով կառավարել վիրտուալ բիոնիկ պրոթեզը, որը մաքսիմալ նմանեցված է իրական պրոթեզին։ Եվ հարց առաջանում թե որն է նպատակը, ինչու է անհրաժեշտ ուղղակի կառավարել վիրտուալ բիոնիկ պրոթեզը։ Ասեմ այն, որ դրա հիմնական նպատակը կայանում է նրանում, որ շատ հաճախ հիվանդները պետք է անցնեն training եւ նույնիսկ մինչեւ պրոթեզի արտադրությունը եւ պրոթեզի արտադրությունից հետո շատ դեպքերում առաջանում են սխալանքներ, պրոթեզը լավ մշակված չի լինում, չի համապատասխանում այդ հիվանդը պարզապես չի կարողանում այն կառավարել, որտեղ նրա մկանները լավ զարգացած չեն եւ ցույց չեն տալիս այն ուղղակի կառավարել։ Այդ իսկ պատճառով հավելյալ ծախսերը, որոնք առաջանում են արտադրական պրոցեսի ժամանակ, անհրաժեշտ է առաջանում կրճատել վիրտուալ միջավայրի միջոցով, որը թույլ է տալիս այդ ամբողջ
հիվանդի սովորացման process-ը իրականացնել վիրտուալ միջավայրի միջոցով։ Ուսումնասիրությունների համար օգտագործել են նույնիսկ տեսակի EMG տվիչները, որոնք բավականին պարզ են եւ շատ հեշտ են օգտագործման մեջ եւ թույլ են տալիս շատ պարզ կատարել բիոէլեկտրական աստղների գրանցում։ Եվ պետք է նշեմ, որ բավականին կարևոր է EMG տվիչների ճիշտ դիրքի ընտրությունը։ Եթե EMG տվիչը մկանի վրա տեղադրելուց տեղադրվի մի քիչ վերև կամ ներքև, աջ եւ ձախ, ապա այն պարզապես տալու է շատ վատ աստղնշան, որի ամպլիտուդը լինելու է ահավոր փոքր եւ բիտանի չի լինելու ուսումնասիրությունների համար։ Այդ իսկ պատճառով լավագույն տարբերակը դա հանդիսանում է EMG տվիչի ամրացումը մկանի անմիջական մեջտեղի հատվածում, որի դեպքում ստացվում է լավագույն EMG աստղնշանը եւ հնարավոր է ընկերել հետագա ուսումնասիրությունների համար։ Այստեղ նկարում արդեն իսկ վերված է մեր փորձերի ժամանակ EMG տվիչի ամրացման դիրքերը, կարող ենք տեսնել դրանք երկուսն են եւ ամրացված են երկու տարբեր մկաններին, իսկ այս նկարում արդեն վերված է ձեռքի գծման ժամանակ գրանցված երկու EMG տվիչների աստղները, կարող ենք տեսնել, որ դրանք տեսքով իրար բավականին նման են, բայց ունեն որոշակի տարբերություններ։ Եվ պետք է նշեմ այն, որ հետագա դասակարգում իրականացնելու համար կատարվել է մոտ մեծ քանակությամբ ավելի քան 150,000 տվյալ է հավաքագրվել EMG տվիչներից եւ տարբեր մարդկանցից տարբեր կծկումներ կատարելու ժամանակ, կատարվել են կծկումներ բոլոր մատերի դեպքում եւ կատարվել են կծկումներ բռունցքի եւ ուղղակի շարժում չկատարելու ժամանակ։ Ստացված տվյալները օգտագործվել են մոդելների ուսուցման process-ը իրականացնելու համար։ Պետք է նշեմ այն, որ մոդելի ուսուցումը բավականաչափ կարևոր է եւ կան զանազան ալգորիթմներ, նրանք օգտագործվում են եւ մեքենիկական ուսուցման եւ արհեստական բանականության բարձ ալգորիթմներ եւ որպեսզի ավելի բարձ լինի, այստեղ վերել ենք շատ բարձ օրինակ, որը մեկ պերցեպտրոնով կարող է բացատրել եւ ցույց տալ, թե ինչպես է հնարավոր իրականացնել բարձ մեկ պերցեպտրոնի ուսուցման process-ը։ Այստեղ վերված է հենց պերցեպտրոնի բացված տարբերակը, որտեղ ունենք երկու մուտքային աստղնշան x1, x2-ը, ունենք weight-երը W1 եւ W2-ը, որոնք որպեսզի ավելի պարզ լինի, ցույց են տալիս, թե ինչքանով է կարևոր մեր մոդելում, մեր որոշման վրա, պերցեպտրոնի որոշման վրա x1 կամ x2 աստղնշանը։ Եվ շատ կարևոր է նաեւ այստեղ ակտիվացման ֆունկցիան, որ այստեղ ընտրվել է սայնը, դրանք շատ են եւ կախված կիրառման բնագավառից կարող են փոփոխվել։ Այն ինչպես է աշխատում, եթե մեր պերցեպտրոնի կատարած որոշումը z-ը բացասական է, ապա այն ուղղակի մեզ տալիս է -1 արժեք, իսկ եթե որոշումը դրական է, ցանկացած դրական թիվ է, ապա այն ուղղակի մեզ երգում տալիս է 1 արժեքը։ Այս ամենը նպատակ ունի նորմալացնելու մեր ելքային աստղնշանը եւ հստակ հասկանալու թե այն օրինակ +1 է, թե -1 է, եթե ունենք հստակ երկու աստղնշան։ Եվ այստեղ վերվել է եւ տրամաբանական էլեմենտի տվյալների սեթը, այսինքն եւ տրամաբանական էլեմենտը ունի երկու մուտք x1, x2 եւ 1 ելք եւ այն ելքում տալիս է 1 աստղնշան այն դեպքում, եթե եւ x1 եւ x2 աստղնշանները ունեն 1 արժեքներ։ Օգտվելով պերցեպտրոնի բանաձևից, այստեղ կազմվել է ուսուցման համար անհրաժեշտ train set-ը, որտեղ ունենք մի քանի անհետ փոփոխականներ, դրանք մեր weight-երն են, զանգվածները եւ bias-ը, շեղումը զրոյի նկատմամբ, որտեղից ընտրում ենք այս համակարգը լուծելով, ընտրում ենք ուղղակի b-ի որևէ մի արժեք եւ ստանում ենք այն միջակայքերը, որի դեպքում մեր պերցեպտրոնը ուղղակի կաշխատի, այսինքն մեզ ունենք միայն այս համակարգում նշված միջակայքերից ընտրել որևէ թվեր, որոնք բավարարում են այս միջակայքերին եւ տեղադրել մեր պերցեպտրոնի բանաձևի մեջ։ Արդյունքում ստացվել է հետեւյալ բանաձևը, եկեք փորձենք այն հիմա, եթե x1 եւ x2 աստղնշանները ընտրենք, որ 1 են, այսինքն այս մեր վերջին տարբերակն է, ապա կստանանք, որ նրանց գումարը տալիս է 1.2, հանելով 1 կստանանք 0.2, այսինքն ստացենք դրական աստղնշան, ունենք 1 աստղնշան, քանի որ մեր մոտ սայն ակտիվացման ֆունկցիաները օգտագործվել։ Եթե որևէ մի աստղնշանը լինի 0, օրինակ եթե x2-ը 0 է, x1-ը 1, այս նախավերջին տարբերակը դիտարկենք, ապա արդյունքում կստանանք, որ ստացված z արժեքը բացասական է, հետևաբար մենք ունենք 0 արժեք։ Որից հետո, եթե այս հատվածը պարզ է եւ հարցեր չկան,
եկեք ներկայացնեմ, թե ինչ մեխանիկական ուսուցման ալգորիթմներ ենք օգտագործել։ Առաջին ալգորիթմը, որը փորձարկել ենք, դա support vector machine-ի կլասիֆիկատորներ SVC-ին, ինչ կարող ենք հասկանալ հետևյալ գրաֆիկներից։ Այստեղ վերված են առաջին եւ երկրորդ EMG տվիչներից գրանցված ազդանշանները, կետերի միայն մի հատվածը, շատ փոքր հատվածը, որտեղ մեր ընդհանուր կետերի քանակը մոտ 150,000-ն էր անցնում եւ այդ քանը պատկերելը ուղղակի անհնար էր տվյալ պահին, գրաֆիկորեն արտահայտելը հնարավոր չէր։ Այստեղ այս հատվածներով նշված են մեր մոդելի ուսուցված սովորած մոդելի գուշակման միջակայքերը, այսինքն մեր մոդելը այս միջակայքերում, օրինակ մանուշակական գույնով առանձնացված միջակայքում գուշակում է եւ ասում է, որ դա մեզ մոտ բութ մատն է։ Օրինակ, սպիտակ գույնով մեր համակարգը մեզ ցույց է տալիս, ասում է, որ գրանցվել է, որ շարժում չի կատարվել եւ ձեռքը անշարժ դիրքում է գտնվում։ Այսպիսով բերվել են ընդհանուր 7 դասեր, բոլոր 5 մատերի, 1 բռունցքի եւ շարժում չկատարելու ժամանակ։ Իսկ այս կետերով արդեն նշված են մեր իրական տվյալները, օրինակ այստեղ կարող ենք տեսնել, որ այս երկու կետերի դեպքում մենք ունեցել ենք բութի կծկում, բայց համակարգային խառնել է, շփոթվել է եւ ճանաչել է, որ այն միջնամատի կծկում է, այսինքն սա մեր սխալանքն է։ Եվ իրականում այս հատվածում մեր համակարգը SVC մոդելը նույնպես պետք է գուշակեր, որ կատարվել է բութ մատի կծկում։ Որից հետո կատարվել են այլ մեթոդների ուսումնասիրություն, այստեղ վերված է KNN մոդելի Լավեն ջան, մի հատ հաստամ էլի։ Այո։ Որ գնաս հետ լը։ Այս ընդհանուր կետերի քանակը ինչքան է։ 140։ Այսինքն մեր այսպես ասած sample size-ը 140 է։ Մեր sample size-ը եղել է մոտ 150,000, բայց որպեսզի այդքան կետ ցույց չտայինք, վերել ենք ուղղակի random ընտրել ենք 140-ը եւ վերել ենք Կարեն։ Հա, հասկացա։ Իսկ այդ 140-ը ընենց ենք ընտրել, որ ներկայացուցչականը այդ ընդհանուր ուղղակի random split ենք արել, այդ հատվածը վերցրել ենք եւ իրան օգտագործում ենք։ Լավ, մի հատ էլ հարց տամ, իսկ այս random ընտրածի դեպքում սխալանքի չափը ինչքան է, որտեղ ասենք որ նայում եմ վիզուալ ինտերնետը շատ է։ Սխալանքները Խոսալու ենք դրա մասին, որ սպասեք, խոսենք։ Որտեղ բոլորը ներկայացված Բոլոր տեսակների մասին կխոսենք։ Լավ, կներեք, ես առաջ եմ անում։ Որից հետո արդեն ուսումնասիրել են այլ ալգորիթմներ, KNN ալգորիթմն է օգտագործվել, decision tree ալգորիթմը, random forest-ը, Gaussian IPS-ը, որը հավանականությունների տեսության հիման վրա է իր գուշակությունը կատարում, եւ որից հետո նաև կատարվել է պարզ նեյրոնային ցանցի նախագծում, որը ուներ 3 թաքնված շերտեր։ Այս մոդելի դեպքում մենք լավագույն արդյունքներ ենք ստացել ճշտության տեսանկյունից, սակայն մենք ունենք այստեղ մի թերություն, որի մասին հիմա խոսեմ։ Այստեղ արդեն վերված են բոլոր մոդելների ճշտությունները, որը կարող ենք տեսնել հետևյալ աղյուսակում, այստեղից երևում է, որ լավագույն արդյունքը նեյրոնային ցանցերն են ցույց տվել, սակայն այստեղ կա մի հատ մեծ թերություն, որ prediction time-ը, այսինքն համակարգի գուշակելու ժամանակը համակարգչի միջոցով նույնիսկ կազմել է 0.35 վայրկյան, որը բավականին մեծ ցուցանիշ է եւ իրականում real time աշխատանքի ժամանակ, եւ մեզ պետք է տվյալ պահին իրական սարքի հարթակների վրա ստանալ այդ արժեքները, դա շատ դանդաղ է եւ չի կարող կիրառվել տվյալ պարագայում։ Այդ իսկ պատճառով հետագա ուսումնասիրությունների համար ընտրել ենք random forest մոդելը, որի դեպքում ստացել ենք 81% ճշտություն, բայց գուշակման ժամանակը 16.01 վայրկյան, եւ այս մոդելը շատ ավելի պարզ է եւ ավելի հեշտ է իրականացում, քան նեյրոնային ցանցերի մոդելը։ Սակայն հիմա նաև աշխատում ենք նեյրոնային ցանցերի ավելի օպտիմալացման վրա եւ մեր նպատակն է ճշտությունը ավելի բարձրացնել, նվազեցնելով գուշակման ժամանակը։ Այստեղ արդեն վերված են իրական ժամանակում թեստավորման արդյունքները, ինչպես ենք թեստավորումը կատարել, տվիչները ամրացրել ենք մեր ձեռքին եւ կատարել ենք տվյալների հավաքագրում հենց իրական ժամանակում եւ MATLAB միջավայրում ստացել ենք յուրաքանչյուր մատի կծկումները։ Այստեղ վերված են թե ինչպես են ամեն մի մատը տարբեր աստղների դեպքում կծկվում, բայց որպեսզի ավելի պարզ հասկանանք, թե համակարգը իրականում ինչպես է դրսևորում եւ ինչ ճշտություն ունի, կատարել ենք յուրաքանչյուր շարժումից 20 հատ, այսինքն 20 անգամ կծկել ենք
8-ը 20 անգամ գծկել ենք միջնամատը եւ տենց բոլոր 7 դեպքերի համար եւ այս աղյուսակը, որ կոչվում է confusion matrix, կարող ենք տեսնել, թե քանի հատն է կատարվել ճիշտ եւ համակարգը այդ շարժումները կատարելու ժամանակ որ մոդելի հետ է խառնել։ Օրինակ այստեղ կարող ենք տեսնել, որ միջնամատը, բութը, բրունսկը բավական լավ արդյունքներ են ցուցաբերել, բայց օրինակ ճկույթը եւ ցուցամատը մատը ցույց են տվել ամենավատագույն արդյունքները, այսինքն 20 շարժումից միայն 13 հատն է, որ համակարգը ճիշտ է որոշել, ճիշտ է գուշակել, իսկ մնացած 7 արդյունքները խառնել են հարևան մատերի հետ։ Սրա պատճառներից մեկը այն է, որ տվյալները, որոնք որ հավաքագրել էին, նախնական մշակման չեն ենթարկվել եւ չեն ֆիլտրացրել մեր ազդակները։ Բացի այդ, նաեւ կա եւս մեկ խնդիր, երբ մենք գծում ենք մեր մի մատը, գծում ենք որոշ չափով նաեւ մյուս մատերը եւ դա նույնպես ազդել է մեր տվյալների սեթի վրա եւ ճշտության արդյունքների վրա։ Որից հետո նաեւ այստեղ բերել ենք աշխատանքը, կարող ենք տեսնել տվիչը ամրացված է այն ձեռքին եւ յուրաքանչյուր մատը գծելու ժամանակ գծվում է պրոթեզին համապատասխան մատը եւ կատարում են տարբեր շարժումներ։ Շնորհակալություն, եթե կան որոշ հարցեր կարող եք տալ։